Եթե դուք ռոբն եք, մենք քեզ ձեր կզացնելու ենք։ Եթե դուք ռոբն եք, ռոբինել ենք կզացնելու, կալուգացունել ենք կզացնելու, գագոյնել ենք կզացնելու, Սերժինել ենք։ Մի րոպե, արի մի րոպե մի գնա։ Ռոբը Սերջը եւ մյուսները, ովքեր միլիարդ Քո հետ խոսալություն եմ, ես էլ Իվանչեկ եկե, ոչ, կզացնելու եմ, ռոբիտ կզացնելու եմ, շոքացնելու եմ, սատկացնելու եմ, կալուգացունել եմ, կզացնելու եմ, սատկացնելու եմ։ Պարոն Փաշինյան, նույնիսկ պետք է սկսեմ բարեվարկության կանոններից։ Դուք ինչ իրավունք ունեք այդ կնոջը քաշքշեք։ Դուք ինձ կարաք բացատրեք, դուք երկրի վարչապետն եք, ձեզ ով է իրավունք վերապայել կնոջը քաշքշելու։ Ձեր են կողքինները, այդ համակիրները, աջակիցները, որ քաշքշում են, իրանք էլ ձեզ այնց են, չէ՞, այդ օրինակը վերցնում։ Տեսնում եմ, որ երկրի վարչապետը մարդուն կնոջը կարող է քաշքշել, իրանք էլ են քաշքշում։ Դա առաջինը։ Երկրորդը, արդեն որորդ անգամն է մենք տեսնում ենք, որ այն մարդը, որ դուրս է գալիս, ասում է ձեզ ինչ որ մի ընդդիմադիր խոսք, մի բան ձեզ հակասում է, դուք հարձակվում եք իր վրա։ Բայց դա նորմալ չի, չէ՞։ Այդ մարդուն ասում եք, դե եթե դու ռոբն ես, քեզ այն բանից կանեմ, սենց կանեմ, նենց կանեմ, եթե դու Սերժն ես, այ մարդ ոչ ռոբն է, ոչ Սերժն է այդ մարդը, չեք տենում, կին է, տղամարդ չի, ոչ Գագոն է, ոչ է Սամոն է։ Այդ կինը արաբ գիրում ապրում, ինքը չի եկել է ձեր մոտ այդ բանիդ, կառավարության շենքի մոտ բողոքում, ինչ որ բաներ ասում։ Դուք եք գնացել իրա բակ գորգռում եք։ Բա ինքը դուք իրա բակ եք եկել, իրա կարծիքն է ձեզ արտահայտում։ Ինչ եք հարձակվել իրա վրա։ Ինչ եք ասում, այ դուք արցախցիներով սենց բան եք, այդ մարդը արցախցի չի։ Նախ ինչ իրավունք ունեք արցախցիներին պիտակավորեք, բայց այդ մարդը արցախցի չի, արաբ կիրծի է, երևանցի է։ Այո, դեմ է ձեր կարծիքին։ Իր կարծիքը ունի, պատկերացրեք, այդպիսի բան էլ է լինում։ Եվ ընդհանրապես սկսեք սովորել, որ Երևանում ձեզ չեն սիրում այլևս, չեն հավատում, եւ ոչ միայն Երևանում, Երևանից դուրս։ Այո, դա այդպես է, ես հասկանում եմ, որ թվեր է գալիս ձեզ մոտ հարցումների։ Դա նյարդայնացնող է, բայց ձեզ իրավունք չի վերապահում, որ դուք հարձակվեք մարդկանց վրա։ Հետո ասում եք, ձեզ սենց եմ անել, այ Ռոբին սենց եմ անել ու Սերժին սենց եմ անել։ Այդ կինն էլ ասում է, բայց 8 տարի ունեիք անեիք։ Բոլորս ենք ասում, 8 տարի ունեիք, ասեիք ինչքան է ձեզ պետք։ 10 տարի, 20, 30, 50, ինչքան։ Գիտեք ինչ է նշանակում, որ կամ չեք ուզում, կամ չեք կարողանում։ Այս դեպքում այդ անիկդոտ կար, ասում է, տեղ տվեք նրանց, ովքեր կարողանում են։